Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Հեռուստասերիալում սպասվում են ամենահետաքրքիր զարգացումները։ Հենրին, որպեսզի Անգելինան իրենից հիասթափվի, խնդրում է մորը Աննային, որպեսզի Անգելինայի մոտ մի սուտ հորինի։ Աննան էլ ավելին չի կարողանում մտածել, քան որ Հենրին ինչ-որ մեկ այլ աղջկա հետ է, այդ աղջիկն էլ հղի է։ Բնականաբար այս սերիալներում Անգելինան տանջվելու է իր սիրո համար, սակայն այս ամենը սուտ է, հեռուստադիտողները շատ լավ գիտեն, և Հենրին ու Անգելինան իսկապես քույր ու եղբայր չեն։ Ինչու չզարգացավ այն թեզը, որ նրանք կասկածում են արդեն, որ սա Միքայելի հերթական ստերից մեկն է, և ինչու չեն պատրաստվում բացահայտել այս գաղտնիքը։ Հեռուստադիտողներին կթվա, որ դա այդպես է, բայց ոչ շատ շուտով Աննան այնպիսի ճշմարտություններ է բացահայտելու, որ ցնցելու է ողջ շախունցների ընտանիքը։ Բնականաբար ավելի մեծ ցավ հենց ինքը Աննան է ապրելու այդ բացահայտումներից հետո։ Բայց ինչպես ասում են, մախաթը պարկում չես թաքցնի, այնպես էլ ճշմարտությունը երկար թաքցնել հնարավոր չէ, և օրերից մի օր այս ամբողջ ճշմարտությունը ռումբի նման ուղղակի պայթելու է և իր հետ կործանելու շատ շատերին։ Ճիշտ է, Անգելինան հիմա տառապում է, Հենրին մտածում էր, որ այս ձևով ավելի քիչ կտառապի, քան իմանա, որ Միքայելն է իր հայրը, բայց միևնույն է Անգելինան տառապում է։ Նա ավելի շատ մտածում է Հենրիի մասին, մտածում, թե ինչպես է Հենրին իրեն այս ամենից հետո մենակ թողել։ Իհարկե Հենրին կցանկանար նրան մենակ չթողնել, բայց Միքայելի հորինած սուտը բնականաբար որոշ ժամանակով բաժանելու է սիրահար զույգերին։ Իսկ այդ ընթացքում շատ շուտով վերադառնալու են Սոսը, Լիլիթը և իհարկե իրենց որդու կողքին են լինելու, բայց միաժամանակ հիվանդանոցում է հայտնվելու նաև Արամը, իսկ թե ինչ է կատարվելու հետո, կիմանաք շատ շուտով, հետևեք մեր ալիքին ու բաց չթողնեք մեր կողմից պատրաստված տեսանյութերը, որոնք լի են լինելու հետաքրքիր բացահայտումներով, նորություններով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք նոր հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների շոու-բիզնեսյան անցուդարձի մասին և ոչ միայն։ Ողջույն բոլորին, հուսով եմ լավ եք։ Շատ հետաքրքիր իրադարձություններ են սպասվում Վերջին զանգը հեռուստասերիալի շրջանակներում, չափազանց հետաքրքիր տեսարաններ, շատ սպասված հանդիպումներ, շատ հետաքրքիր երկխոսություններ, շատ խոսուն, մեծ ասելիքով, մի խոսքով ամենահետաքրքիր տեսարաններն առջևում են։ Շատ հետաքրքիր և շատ գեղեցիկ միտք կա, որը պիտի իրականացնենք, և հետո, եթե ունեք հետաքրքիր հարցեր, բովանդակալից հարցեր, հղեք, սիրով կպատասխանեմ, այսօր այդ օրն է։ Կլինի այնպիսի մի դեր, որից կհրաժարվեք։ Իհարկե լիքը դերերից կհրաժարվեմ, որովհետև ընդհանրապես կապ չունեն արվեստի հետ, սերիալի հետ, գեղարվեստականի, ոչ մի բանի հետ կապ չունեն, իմաստ չեմ գտնում։ Խոսքը նրա մասին չի, որ գովազդ լինի կամ եւ այլն։ Խոսքը այն անիմաստ նկարահանվող սերիալների ու ֆիլմերի մասն է, որը ոչ մի բանի մասին չի խոսում, ընդամենը կրիմինալ է ու չես հասկանում ինչի համար, ինչ էր, ինչ սովորացրեց, ինչ տվեց, ոչ մի բան երևի։ Ինչ կերպար կցանկանայի խաղալ ապագայում։ Աստղ ինչ կերպար կցանկանայիր խաղալ ապագայում։ Սենց լուրջ դեմք, որ իրա վրա ոչ մի բան չեն կասկածում, բայց ինքը շատ ուժեղ մարդասպան է։ Ու վերջում է բացահայտվում, որ ինքը մարդասպան է, բայց էլի մարդիկ չեն հավատում։ Այ տենց խաղացել է, հա։ Հենց այդ էլ ուզում եմ։ Իրական կյանքում եք սիրում շատ ուտել։ Չէ, ընդհանրապես չեմ ուտում։
Ես ձեզ ասում էի, չէ, որ այսօր հրաշալի երեկո է մեզ սպասվում ու ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ էմոցիաներով, երդվում եմ վաղուց այսքան հպարտություն, այսքան ոգևորություն եմ ուզում խոսքով ամեն ինչ միախառնվել է իրար, այսքան էմոցիոնալ օր վաղուց չէի ունեցել ու անչափ շնորհակալ եմ այն աստվածատու տաղանդի համար մամբի, որ բոլորիս սենց օր բարգելեց։ Ինձ լավ եմ, իսկ ինչ եք պատկերացնում։ Պաշտում եմ տաղանդավոր մարդկանց, պաշտում եմ։ Բարև բոլորին, եկել եմ պատմեմ, թե ինչքան եմ սիրում իմ մասնագիտությունը, չնայած նրան, որ հիվանդ մեռնում եմ, հարթնացել եմ, ոնց միշտ խեղդվելով ընդունում եմ առավոտվա սիստեման, բայց նկարահանմանը մինչ անհետաձգել է ու այս տնային բոմժիկից պիտի ստանայի այս տեսքը, շատ դժվարությամբ ինձ դա տրվեց, դրա համար ընթացքում անգամ փոխվել եմ, այստեղ սպասում եմ տաքսիս, գնում եմ, նկարահանում եմ, հետո բախտս բերեց, որ նկարահանման շարունակությունը Յանայի տանն էր, իսկ դա մեր տունն է, այնպես որ հավաքված են բոլորը, իմիջիալոց շատ կարոտել էի բոլորին ու համել նկարահանումները, որովհետև վաղուց չէի նկարահանվել, ու մի շաբաթ էլի, մի քանի ժամից հետո վերջացրեցինք նկարահանումները, իրական հավաքել էի իմ ամբողջ վերջին ուժերը, որպեսզի նկարվեմ ու նկարահանումից հետո ուղղակի թուլացա, չեք պատկերացնում, ջերմությունս բարձրացավ նորից սկսեցի խեղդվել ու անցանք արդեն իմ գիշերային սիստեմային ու այսպես եւս 5 օր պիտի շարունակեմ իմ այս բուժումը թոքաբորբը շատ վատ բան է ձեզ լավ նայեք ու շատ իրեղեք չհիվանդանաք պաչիկներ հաուսա բողոք չեր ուղղակի ասում եմ թե ինչքան շատ եմ սիրում իմ մասնագիտությունը Ողջույն բոլորին, այս պայն ես ուզում եմ ձեզ ծանոթացնել իմ մասնագիտության հետ աշխատանքը դուք ամեն օր պարբերաբար տեսնում եք, բայց իրեն չեք ճանաչում, ով է նա այն ազնվորությունն է, ով վարում է և իմ և վերջին զանգը հեռուստասերիալի էջերը, ձեր բոլոր հարցերին պատասխանում է նա, եթե ինչ-որ հարցերի հետ են համամիտ չեք, ավելի շուտ պատասխանների հետ համամիտ չեք, ես մեղավոր չեմ, մեղավոր ինքն էր հանդիսանում է մեր հեռուստասերիալի երկրորդ ռեժիսորը, այ ինքն է Ես որ բոլոր հարցերով դիմեք իրեն, բոլոր նկարահանման հրապարակի բոլոր հատվածները, բոլոր ստացված և չստացված կադրերը, բոլոր հետաքրքիր, մի խոսքում է, որ էջի հետաքրքիր վարում են և մեր էջի տողականությունը դուք իհարկե տեսել եք, շնորհիվ իրեն, գա յանս։